Տարոն Չախոյան, դու էլի սկսեցիր խոսալ, գոնե դու սուտ ասելուց մի խոսա, այ ֆեյք տղա, այ փուչիկդ մի օր տարաքելու է, Տարոն, արի քեզ մի խորհուրդ տամ, մի հարգիչի ներքև, նայ շեֆի դեմքին ու կհասկանաս ում մասին ես խոսում, դու ինչ իրավունք ունես առհասարակ Սամվել Կարապետյանի, Նարեկ Կարապետյանի մասին խոսած, այ անանցյալ երիտասարդ, այ կասկածելի ապագա ունեցող երիտասարդ, ներկայիդ մասին ընդհանրապես չեմ խոսում, ամբողջ հանրությունը գիտի, բերանիցդ սաղ կյանքդ մի դուս խոսք դուրս չի եկել, ու բոլորը գիտեն դրա մասին, քեզ մի քիչ կներեք արտահայտությանս համար, քեզ մի քիչ հագովդ պահի էլի, լսի, Սամվել Կարապետյանը այս վերջին 7 տարիների ընթացքում Հայաստանում ամենամեծ ներդրում արած մարդն է, ու մեծի մասամբ Սամվել Կարապետյանի գործունեության արդյունքում է եղել, որ Հայաստանում որևիցե տնտեսական բալանսավորում է եղել, ես գիտեմ, որ ձեր փոքրիկ խմբակի համար, առավել ևս քո համար, ընկալելի բան չեմ ասում, բայց Սամվել Կարապետյանը համաշխարհային կշիռ ունեցող մարդ է, և ամբողջ աշխարհով մեկ շատ լուրջ բիզնեսմեններ լսում են Սամվել Կարապետյանին ու չէր կարող նա հանրային կերպով ասեր Հայաստանի տնտեսությունը վատ է, Սամվել Կարապետյանը այդ միջոցառումները կազմակերպել էր ու համաշխարհային շատ մեծ բիզնեսմենների հրավիրել էր Հայաստան, որպեսզի Հայաստան ներդրումներ բերի, ես քեզ մի ուրիշ բան ասեմ, շեֆիդ քանի անգամ Սամվել Կարապետյանը իր սխալների մասին ասել է ու ճիշտ ճանապարհն է ցույց տվել, բայց դա ամբողջ հայազգը գիտի, դուք ընկալելիության հետ կապված բավականին լուրջ խնդիրներ ունեք, նենց որ, Տարոն Չախոյան, հանգստացի, քեզ մեջտեղից մի ճղի ու մի հատ էլ քեզ հագովդ պահի, այ փուչիկ։